Մեր հայրենակիցներից շատերը հույս ունեն, որ վաղը մյուս օրը, երբ Երևան եւ Բաքու այցելի Միացյալ Նահանգների փոխնախագահ Վենսը, նա կարող է ինչ-որ խնդիր լուծել ռազմագերիների հարցով։ Նիկոլ Փաշինյանի վերջին շրջանի, այդ թվում Աբու Դաբիում արած հայտարարությունները փոքրացնում են նույնիսկ Վենսի հնարավոր այդ առաքելության հնարավորությունը։ Եթե հայկական կողմը խաղաղության պատրանք, երազախաբություն, իմիտացիա չստեղծեր, միջազգային ճնշումը Բաքվի վրա ավելի ուժեղ կլիներ եւ գուցե այդ ճնշումը հումանիստական ասպեկտ ունենար։ Օրինակ, Վենսը հումանիզմից ելնելով Բաքվում դներ հայ ռազմագերիների ազատման հարց։ Եթե հիմա տեսականորեն նույնիսկ այդպիսի հարց Վենսը բարձրացնի Բաքվում, ինչը ես ամենևին չեմ բացառում, հայ ռազմագերիների հարցը հայկական դիվանագիտության անատամության պատճառով Վենսը բարձրացնելու է գործարքային տրամաբանության մեջ, այսինքն՝ Բաքվին հորդորելու է ազատ արձակել գերիների հերթական խմբաքանակին, դրա դիմաց Երևանից ակնկալելով որոշակի զիջումներ Բաքվի ուղղությամբ։